Պարոն Հաջորյան, խնդրեմ ասեք, թե ինչ օր է այսօր օրվա խորհուրդը եւ ինչի համար են հավաքվել այսօր այսպեսի հոտ զանգվածն այստեղ։ Բնականաբար այսօր Հայաստանը բնակ է, Հայաստանի Հանրապետությունում ազգային փոխհամասությունները, ազգային համայնքները ներկայացնող կառույցները այսօր անգլիական այգում ներկայացնում են իրենց ազգային մշակույթը, ազգային ատրիբուտները, իրենց ազգային խոհանոցը, հա, այսպես։ Բնականաբար այսօր նաև ազգային փոխհամասությունների տոնն է, որը արդեն նշվում է եւ օրենքով նախատեսված է, այսինքն յուրաքանչյուր տարվա հոկտեմբեր ամսվա առաջին կիրակին, երբ որ օրենքի նախագիծը քննարկվում էր, այն ժամանակ ընտրված էր սեպտեմբերի 27-ը, իհարկե հասկանալով թե ինչ երկար ունեցած սեպտեմբերի 27-ին, բնականաբար չէր կարող ուղղակի այդ օրը նշվել որպես տոնական օր, եւ հետագայում փոխվեց եւ ընտրվեց հոկտեմբեր ամսվա առաջին կիրակի օրը այսօր, եւ օգտվելով առիթից շնորհավորում եմ բոլոր ազգային փոխհամասություններին Հայաստանի Հանրապետությունում, մաղթում եմ բարգավաճում, մշակույթի զարգացում։ Իհարկե Հայաստանի Հանրապետությունը շատ կարևոր եմ համարում նշել, որ այն եզակի երկրներից է, որտեղ տվյալ դեպքում եզդիական համայնքի համար, եզդի ժողովրդի համար ստեղծված են այն բոլոր պայմանները, որով եզդի համայնքը պաշտպանում է իր մշակույթը, լեզուն, կրոնը, որովհետև ուրիշ երկրում դուք չեք տեսնի այնքան ազատ եզդի, որքան որ Հայաստանի Հանրապետությունում, այնքան անկաշկանդ ու այնքան պահպանված ու ազատ խոսելու իր ազգային լեզվով, պահպանելու, ոչ միայն խոսելու, այլև ուսուցանելու, որովհետև միայն Հայաստանի Հանրապետությունում է, որ գործում է եզրային լեզու և գրականություն առարկան։ Իհարկե երջանկայի հիշատակ Ազիզ Թամոյանի և Շեխ Հասան Մամուդեի վաստակավոր լրագրող ջանքերով լույս տեսան նաև եզրայինի դպրոցական դասագրքերը պետական աջակցությամբ։ Այսօր մոտ 3 տասնյակ Հայաստանի Հանրապետությունում կոմպակտ բնակեցված համայնքներում, որտեղ եզդի համայնքը գոյություն ունի, դասավանդվում է եզրային լեզու և գրականություն առարկան։ Գիտեք, սա շատ կարևոր ձեռքբերում է, ոչ միայն սա, այլև Հայաստանի Հանրապետությունում է լույս տեսնում աշխարհում առաջին եզդիական եզդի խանաթերթը, Հայաստանի Հանրապետությունում առաջին անգամ հեռարձակվեց եզդերեն ռադիոհաղորդումները, ու սա, այսինքն, օրինակներ են, որոնք որ նույնիսկ մեր պատմական, հա, մեր մայր հայրենիքում իրաքի հյուսային հատվածում չունեն։ Խոսենք նաև կրոնի տեսանկյունից, հա, Հայաստանի Հանրապետությունում ունենք աշխարհում ամենաբարձրությամբ ամենամեծ եզդիական տաճարը, որը գտնվում է Ակնալիճում, ու ոչ միայն մեկ տաճար ունենք, արդեն 4-ից ավելի եզդիական տաճարներ կառուցվել են, սփաթեղիներ կառուցվել են Հայաստանի Հանրապետությունում, ու հայ ժողովրդի հետ միասին առանց որևէ կաշկանդվածության, հա, եղբայրաբար ապրում ենք Հայաստանի շողի ներքո, եւ Հայաստանը այսօր եզդի ժողովրդի համար, կարող եմ վստահաբար ասել, այն հենասյունն է ոչ միայն հայաստանաբնակ եզդիների համար, այլև ամբողջ աշխարհի եզդի համայնքի համար, որտեղ եզդի ժողովուրդը իրապես գտել է իր քրթությունը, որտեղ եզդի ժողովուրդը կարողանում է պաշտպանել ու պահպանել իր ազգային արժեքները, իր ազգային դեմքը, իր տեսակը, իր յուրօրինակ ավանդույթները, ազգային տոները նշվում են, ու այսօրվա միջոցառումը իհարկե նաև մեր պետական աջակցությամբ իրականացվող ծրագիր է, ընդգրկված է նաև կրթության և գիտության նախարարությունը։